Լավագույն մաղթանքներ, սիրելի ագնթիրներ, ձեզի հետ ենք հանդիպում հայտակրով, մերաշապտվան նյութը, նորաձևությունը և նորաձևության աշխարը։ Իմ հակվելու ոճս շատերուն կմծի ձաղ կպատճառեր, բայց ճիշտ հոն էր իմ հաջողությանս գաղտնիքը, ես բոլորեն կդարբերեի։ Սավ հանրաձանոտ այս մարզի մասնակետ և սկսավ իր նորաձևության աշխարը։ Ուրեմն հետևեցեք այսօրվան մեր հայտակրին և ստացեք դեղեցություններ և մանրամասնություններ նորաձևության աշխարհին մասին։ Այսօր մեր ստուդիոները ներս մեզի հետ է Մեղեդի Սարգիսը։ Լավագույն մաղթանքներ, սիրելի ագնթիրներ, այսօրվան մեր հայտակրի թեման նորաձևությունը և նորաձևության աշխարը։ 20 տարեկանին դուք ունիք այն մարմինը և թեմքը, որ բնությունը դված է ձեզի։ 30 տարեկանին ձեր թեմքը և ձեր մարմինը կյանքի նվերն է, իսկ 50 տարեկանին դուք ունիք այն թեմքը և այն մարմինը, որուն արժանի եք, ուրեմն հետևեցեք և կաղապարներ ունեցեք նորաձևության մասին։ Այսօր մեր ստուդիոները ներս մեզի հետ է օրորդ Մեղեդի Սարգիսը, բարի եկածեք, վարձկերնիդ գադար և հաջողություն։ Օրորդ Մեղեդի, առաջին հերթին այսպես Երանի կաղապար մը ունենանք, որ նորաձևության աշխարը, կաղապարը ինչ պատմականով մեզի դրամատրված է։ Ուրեմն սկսելու համար մարդ արարած հասած է հագնելու կաղապարին, պաշտպանելու համար իր մարմինը ծուրդեն, արևեն, և այսինքն գարիկը ուներ հագնելու, իսկ ատկե ետքը հակուստը եղած է այդ արարգան, որ գջշտեր մարդոց տերը գամ կործը, ինչպես նաև մինչև այսօր ըստ թշպախտապար գրնանքսել հակուստը գջշտե մարդոց տասագարկը։ Այո, ինչ տեսակի աստակներ օգնած են, որ նորաձևությունը փոփոխության ենթարկվի և շրջան առ շրջան սկանք այդ փոփոխությունը, այդ նորությունը և մենք ալ հետաքրքրություն ունենանք։ Այո, ուրեմն նորաձևությունը ինչպես որևէ մեկ արվեստ գաստվի իր շուրջի բոլոր բադահացներին, այսինքն լա քաղաքական բադերազմներին, լա տնտեսական վիճակին, մարդոց դրամատրությանին և այլն։ Ինչպես նաև գաստվի այդ օրվա նման արվեստներին, լա երաժշտությունը, կծակրությունը և նոր արդի այս միտքերը, որ մեջտեղ գուկային։ Եվ այս ձևով գրնան մասնակետներ, այս մարզի բադասխանադուներ, այսպես աստվիլ, և մենք ալ այդ կործերը դեսնենք իրենց նորաձևության աշխարհին մեջը։ Այո, և այսինքն դեսնենք ժողովուրդին վրա։ Այո, այսպես մանրամասնությամբ եթե խոսինք, ինչ հանգրվաններ ունեցած է նորաձևությունը, մանավանդ գիտենք, որ թեմքեր, որոնք մինչև այսօր մեծ հաջողությամբ անվանի են և գհիշվին և չեն մորցվիր։ Այո, ուրեմն եթե պիտի սկսինք 20-րդ տարու սկիզբեն, կրեթե շուրջ ամեն 10 տարին փոփոխություններու գենտարգվեր նորաձևությունը, սկսելու համար ուրեմն 1910 թվականներուն Պոլ Պուարեն մեջտեղ բերավ այս իր օրիենտալիզմի աստեցությամբ հակուսները, գինը ազատեց նեղ հակուսներին, որ անհանգստություն կպատճարեին, ինչպես կորսեն, և ատկե ետքը բադերազմը արդեն դեղի ունեցավ, անցնինք 20-ական թվականներուն, գուզեմ հիշել անպայման Կոկո Շանելը, որ այդ տարի պուն դիզայներներ,
Հակուսները սկսան քիչ մգարճնալ, որովհետև ժողովուրդը երեգոներու գերտար Չարլիստոն գբարեին եւ ջազ մյուզիկ մտիկ կնեին։ Բնականաբար, այսինքն պատերազմի հետ կած վարճանալու եւ թուլացման շրջաններ։ 20-ական թվականներու վերջավորության Wall Street-ի խորդագումը դեղի ունեցավ, պատերազմի բեսպամներ, եւ այդ պատճառով 30-ական թվականներուն շատ փոփոխություններ չենք գրնարդեսնել։ Միայն գրնանք փոփոխություններ դեսնել, որ այսօր գսկանք մեծ փոփոխություն է, բայց այդ ժամանակի ադեն ժողովուրդը բարձի առած էր, ինչպես սպորտսուերը, որ մեջտեղ եկավ 30-ական թվականներուն, եւ Շանել կործածեց ժերսե գդորը սպորտսուերը շինելու համար։ Ուրեմն 30-ականի վերջերը երկրորդ համաշխարհային պատերազմը դեղի կունենա, եւ այդ պատճառով գիները գսկսին աշխատել, որտեղ դղամարդիկը ստիպված էին պատերազմի երթալ, իսկ գիները ստիպված էին իրենց դղամարդկանց, այո, ծախսերը ապահովել եւ գործերը աշխատել, ադորամար իրենց հակուսներն ագահակնեին, ցևով ավելի պաշտպանվելու համար եւ իրենց ուժը առնելու համար։ Եվ պատերազմի շրջանին օրենքներ տրվեցան, գդորները առաջվաբես ազատությամբ չէին գրնարձախվել, այսինքն ճշտված էին հադուկ հակուստի համար, ժակետի համար օրինակ, հադուկ չապ կար գդորները ձախածատենին։ Երբ երկրորդ համաշխարհային պատերազմը վերջացավ եւ անցանք 50-ական թվականներուն, ճիշտ է, որ գինը ավելի ազատ էր եւ ավելի իրավունքներ ուներ ինքնաշարժ վարելու, կվեարկության իրավունքը, բայց դեռ ստիպված էր ձևով հակուստ հագնելու, որ շատ հանգիստ չէր զգար։ Եվ այդ ժամանակ Դիորը ստեղծեց նյու լուկը, որ գսենք, նյու լուկը քիչ մը ավազե ժամացույցի գնմանի, քիչ մը ավելի լայն էին փեշերը, բայց Շանել այս երևույթը շատ չի սիրեց, փորձեց փոխել, եւ հիմա ինչ որ գտեսնենք Շանելի հակուսներուն մեջ փեշով ժակետները կամ դապադոր ժակետները, որ ավելի հանգստավետ կդարձնեին հագնող գիները, ինչպես նաեւ 50-ական թվականներու մեջտեղ եկավ լիկրա գդորը, ուրեմն 50-ական թվականներեն յետք 60-ական թվականներուն մեկ նորույթ է ավելի նորույթներ սկսան մեջտեղ ելնել, եւ դիզայներները շատ ցան, հագուստները դարձան ավելի բարձ, ավելի գարջ, այս A line-ը ունեին, A ծավի գնման էին, եւ այդ թվականներուն եթե աստղը պիտի առնենք, կրնանք Ջակի Կենեդիին ոճը առնել, որտեւ շատ 60-ական թվականներու ոճի համապատասխան էր, ինչպես նաեւ Yves Saint Laurent այդ թվականներուն ստեղծեց smoking look-ը գնգա համար, smoking-ը գիտենք որ դղամարդու համար է, գնգա համար smoking look-ը ստեղծեց, այսինքն դապադով ժակետը, ուրեմն այդ թվականներեն գիները սկսան դապադ հագնել եւ սկսան կորձի ավելի երթալ, ադորամար շատ հարմար էր այդ look-ը այդ թվականի համար։ Եթե պիտի անցնենք 70-ականներուն, ուրեմն 70-ականներուն hippie look-ը դեռ մնացած էր 60-ականներուն, ինչպես նաև դիսկո լուկը գսեն, եւ պատ տելեֆան դապատները շատ նորույթ էին եւ ուրացմազերը, 80-ական թվականներուն ճապոնցի դիզայներները մեջտեղ ելան, որ երթալեն ավելի բարձի դարին նորաձևությունը, մեջ հաշրջում եղավ, այո, շատ, երբ որ ճապոնցիները մեջտեղ եկան, այսինքն շոկի բեսպամներ բոլոր աշխարհին, մանավանդ նորաձևության աշխարհին, փուրտը սկսավ մեջտեղ գալ, շատ նորույթներ նորեն մեջտեղ եկան, լա ճապոնցիներու, լա ֆրանսացիներեն, լա կրուայի եւ մյուգլերի լուկերը։ Եթե պիտի անցնենք 90-ականին, 90-ականին մինիմալիզմը ամբողջությամբ իշխեց նորաձևության վրա, որովհետև ամենակարևորը գնգա հանգստությունն էր, նույնիսկ աստեց մեյքափի եւ մազի վրա մինիմալիզմը, եւ 2000 թվականներու նորույթը գրնանք ասել, որ մշակույթի խառնուրդը բադահեցավ եւ նորաձևությունը աստվեցավ այս խառնուրդեն, ինչպես նաեւ աստվեցավ նոր մեջտեղ եկած մյուզիկներու աշխարհեն, այո, այս երգիրներու եւ մշակույթի խառնուրդը քիչ մհոսկե, քիչ մհոնգե առնելով, ինչպես նաեւ հին լուկերը մեջտեղ բերելով 2000 թվականի, այսինքն դարբեր աշխարհը, այո, դարբեր աշխարհը, որ չվերջանար, այսինքն շատ ծևեր կան, որ նորաձև գրնանք հաշվել, այսինքն հինը նորացված ծևով դրամատրվեցավ մեզի, լակուիները, լա ծևերը, նեղը, լայնը, բայց նոր ծևով, նոր ոճով եւ նոր
այսպես երիտասարդ միտքերով։ Այո։ Ինչ տեսակի փանալիներ կան նորաձևության աշխարհին մեջ, որ նկատի պետք է ունենանք, եւ ասկանք, որ մաս կգազմենք նորաձևության կամ ոչ։ Այո, շատ կարևոր է գտնել տարբերությունը քուլտուրի, ռեդիտուերի եւ դիֆյուզնի աշխարհի մեջ։ Ուրեմն իրենց տարբերությունները որագով, կինով, կանագով եւ որչապ ցերկի գործածած են եւ որչապ մեքենա գործածած են։ Եթե պիտի առնենք քուլտուրը, անշուշտ որագը շատ բարձր գլա եւ կիները, կանագը շատ քիչ գլա, երբեմն մեկ հատ հատուկ հագուստ գրնան շինել եւ ցերկի գործը շատ ներկա գլա քուլտուրի մեջ, իսկ ռեդիտուերը բարձր ռեդիտուեր գա եւ ցածր ռեդիտուեր, կինը ռեդիտուերի եւ կանագը եւ որագը, այսինքն այդպես դերմը գխաղա քուլտուրի եւ դիֆյուզնի միջև պամնի, թե ցերկի գործ կա, թե մեքենայի գործ կա, իսկ դիֆյուզնը կրետե մեքենայի գործը մեծականակ գործը, որագը շատ լավ չէ, այսինքն բոլորին հասանելի, այսինքն մեկ խոսքով։ Այո։ Եվ ինչ որ այսօր մեր դրամատրության դակ կլինի այդ վերջին բաժինը։ Ամենեն կարևորը մեր հայելին արջև գնալով գուզենք միշտ լալ ներգայանալի։ Ինչ նկատի պետք է ունենանք։ Այո։ Ուրեմն ներգայանալի լալու համար ամենը կարևորը պետք է ընդունել մարմինը, այսինքն պետք է մտածել, որ մարմինը արդակին պամն է, այդ կա ավելի կարևոր բաներ կան։ Եթե որ ընդունենք մարմինը, պետք է հայերին արժե ճշտենք, որ մեր մարմինին ծևը, շատ տարբեր մարմինի ծևեր կան՝ երկարը, գարջը, լեցունը, նիհարը, ինչպես նաև ընդանուր մարմնի ծևերը կան՝ ավազե, ժամացույցի ծևը, դանդաց ծևը, խնձորածևը, կարանգույնը եւ երանգույնը։ Եթե որ ճշտենք, պետք է ուսումնասիրենք եւ ավելի մոդեն հետեւինք, որ ինչ գվայլ է մեր մարմնին։ Այս չմորնալով արիտը, որ ներկա պիտի գտնվինք, եւ դարիկը։ Շատ կարևոր գետ մնակա, որ գրնանք, ինչպես գրնանք մեր բահարանները հարստացնել եւ ավելի ծյուրին հակվել, եւ որ դե ունինք երտալիկ, պետք է անպայման little black dress մը ունենանք մեր բահարաններն էս, այսինքն բզդիկ սև հագուստն, որ կլասիկ պետք է լա, ադոր ընկերակցող ակսեսուարները գրնան փոխել բոլորովին այդ ոճը հագուստին, եւ դարբեր տեսակի արիտներու գրնանք հագնել այդ հագուստը, պետք է անպայման կլասիկ գդորներ ունենանք մեր բահարանները ներս, կլասիկ գդորները լավ գլա, եթե վերարգուները, ժակետները, աս կլասիկ դապատները, փեշը եւ շաբիկը կլասիկ լան, ադոնց ավելցնելով օրվա նորույթի գդորները, գունենանք բավական դարբերակներ հագնելու։ Եվ այսպեսով չենք շվարիր։ Այո, ճիշտ է։ Իսկ եթե գուզենք հետևել նորաձևությամբ, դուք հիշեցիք օրորդ Մեղեդի, որ պետք է ընդունենք մեր մարմինը ինչպես որ է, հասկնանք մեր մարմինի ցևը եւ ըստ այնը ընդրենք մեր հագուստները, բայց երբեմն նորաձևությունը եւ մեր մարմինը զուգահեռ չեն գրնարկալել, ինչպես կգրնանք հետեւիլ նորաձևության եւ ընդունենք մեր մարմինը ինչպես որ ենք։ Այո, որովհետեւ այս տվականներուս նորաձևությունը մեկ նորաձևություն չէ, շատ նորաձևություններ կան, կլասիկ լուկեր կան, որ միշտ ներկա գլան, այսինքն ամեն տարի տեսնենք, գրնանք այդ լուկերը ընդգրկել։ Եվ գուզեմ հիշել շատ կարևոր գետը, որ երբ որ մազը եղունքը գոգիկ է, տետև մեյքափ կա, շատ բոլորովին, այսինքն հակվելի կնա գփոխի, գինը ավելի ներգայանալի դառնա։ Շատ կարևոր են աս գետերը։ Ուրեմն գրնանք համացանցը օգտագործել, եւ շատ կարևոր է հետաքրքիրը լալ, այսինքն շատ դյուրություններ կան մանավան սոցիալ մեդիայի ծևով, ամեն օր նոր լուրեր կան, գրնանք ամեն օր, եթե ամեն օր չէ, շաբաթը երկու անգամ հետևել եւ համացանցը կործածել եւ հետաքրքրվել ինչ են նորույթները, գրնանք շուգայեր տալ, այսինքն պայման չէ քնելու համար շուգայեր տալ ամեն անգամ, գրնանք ուսումնասիրել, քաղապար ունենալ, աչքը մարզել, այսինքն որչապ դիտենք եւ մեր աչքերը կործածենք, աչապ դյուրին գտարնա հակվիլը։ Երկու հատ սայթ կա, հասցեներ կան համացանցի վրա, որ գտյուրացնեն, գուզեմ դեղյակ բահել, www.style.com-ը եւ www.vogue.com-ը։ Այո,
Եվ այսպեսով մեր ագնթիրները գրնան այցելել եւ քաղապարմ ունենալ եւ ճանոթանալով իրենց մարմինը չեն շվարիր գրնան նորաձևության հետևիլ եւ քաղապարմ ունենալ ինչը գրնա այսպես հարմարիլ իրենց մարմնին եւ լալվայելուջ եւ քեղեցիկ։ Շատ լավ, շնորհակալություն պիտի հայտնենք ձեզի։ Ձեր վարձկը գդար այս քեղեցիկ դերեգություններուն եւ գիտելիքներուն համար։ Սիրելի ագնթիրներ, նորաձևությունը գփխի անհադին էյու Տենեն յուրահատուկ լալը չնշանակեր նորաձևության մասնակցիլ։ Նորաձևությունը քաղնիկ է եւ ունի իր յուրահատկությունը, բայց այս բոլորը մեկ կողմ դնելով նաեւ պետք է ունենանք յուրահատուկ սիրտ եւ քեղեցիկ հոգի։ Ձեզի հետ էինք հանդիպում Հայդակրով եւ մեր աշապտվան նյութը՝ նորաձևությունը եւ նորաձևության աշխարհը։ Ձեզի հետ կլանք հարաճիգա շապատ։ Շնորհակալություն։